Ինչ Սերժ Սարգսյանը Թաթոյանին նշանակել էր մի, հետո իշխանություն թողել, ընդդիմադիր մեդիայով սենց PR եք անում, բան եք անում, փորձում եք ինչ-որ մի լուրջ կերպար ստանալ, ժողովուրդ ջան, չի ստացվում։ Սերժ Սարգսյանի փոքրիկ պրոտեժեն չի կարող լուրջ քաղաքական կերպար դառնալ։ Երկրորդը, եթե ձեր նշած պրոտեժեն Սերժ Սարգսյանի անվտանգային լուրջ հարցերով մտահոգություն ունեցող մյուս անձնավորություն ա, վեհանձն դեմքով փոքրիկ տենց ինչ-որ բաներ անում։ Այդ ուր էր այդ մարդը, հազար ներողություն։ Այդ երբ որ այդ նույն դիրքերում, երբ որ Հայաստանի Հանրապետության տարբեր տարածքներում, Հայաստանի Հանրապետության սահմանային հատվածները մենք կոնսերվի բանկ ենք ունեինք։ Կոնսերվի բանկեքն էր Հայաստանի Հանրապետության պաշտպանության միջոցը իրա ու իրա տեր Սերժ Սարգսյանի կառավարման տարիներին։ Ինքը այդ կառավարության անդամ եղել են։ Հայտնի կոնսերվի բանկեքը որ տեսնում եք, դա իրա կառավարության, իրա ու իր քաղաքական տեր Սերժ Սարգսյանի կառավարության օրոք է։ Թող գնա, այդ որ տենց Google Map-ը բացել, ինչ որ եսիմ ինչա ցույց տա։ Թող մի օր բացի, ցույց տա։ Այն ինչը ցույց է տվել պաշտպանության նախարարը Հայաստանի Հանրապետության։ Այն ամրաշինական հսկայածավալ աշխատանքը, որը որ կա։ Այն բետոնի պատերի հաստությունը, մեր երկաթ բետոնե պատերի հաստությունը ցույց տա, որոնց հետևում գտնվում են մեր զինվորները։ Դա համեմատի իրա ու իրա քաղաքական տեր Սերժ Սարգսյանի բանկաբութուլկեքի հետ, ժեշտի բանկեքի հետ։ Թող համեմատի, թող համեմատի։